Մարև սիրելի քույրեր, եղբայրներ, օրհնյալ լինի մեր Տերը եւ օրհնյալ լինի իր Սուրբ Անունը։ Շնորհակալ ենք այս պահի համար։ Աստուծո Սուրբ Հոգին մեր վրա լինի, թե խոսողի եւ թե լսողներինս, եւ թե նրանք, որ հետո են լսելու։ Աստված օրհնի իր Սուրբ եկեղեցին։ Աստված օրհնի բոլոր նրանց, որ Աստու խոսքը լսում ու կատարում են։ Ամեն։ Ես մենք տեսնում ենք, որ մեր երկիր անխաղաղ վիճակի մեջ է, և մենք էլ անմասն չենք այս ամեն մտահոգություններից ու դժվարություններից, ու մենք մեզ հարց ենք տալիս, ես ինքս օրինակ մտածում եմ, Տեր, ինչու է այս բաները կատարվում, ինչու է պատահում, մեր անելիքը ինչ է իսկապես, և ոնց կարելի է, լուծումը որն է, ոնց կարելի է այս ամենը խաղաղությունով անցնել։ Ու տենց այս ընթացքում Տերը այսպես սրտիս հետ խոսեց, որ առաջին Կորինթացիս երկրորդ գլուխ, առաջին Կորինթացիս երկրորդ գլուխ 10-13 համարները կընթերցեմ և հետո կանցնենք մնացած խոսքին։ Ուրեմն, բայց մեզ հայտնեց Աստված իր հոգովը, որովհետև հոգին ամեն բաները քննում է և Աստու խոր քնել, որովհետև մարդկանցից ով գիտե մարդու բաները, եթե ոչ մարդի հոգին, որ նրանում է, այնպես էլ Աստու բաներն ոչ ով չգիտե, եթե ոչ Աստու հոգին, և մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք, այլ այն հոգին, որ Աստվածանից է, որ ճանաչենք այն բաները, որ Աստվածանից տրվեցավ մեզ, որն էլ խոսում ենք ոչ թե մարդկային իմաստության սովորած խոսքերով, այլ Սուրբ Հոգու սովորածներովը, հոգևորներն հոգևորների հետ համեմատելով։ Այստեղ Աստու խոսքը մեզի ասում է, որ մենք ինչպես մարդը, մարդու միտքը, մարդու հոգինը հասկանում, Աստու խորհուրդներն էլ Աստու Սուրբ Հոգին է մեզի բացահայտում։ Եվ այս ամենը նրանով է կատարվում, որ մենք ճանաչենք Աստուն և Աստու խոսքը, և այն ինչ որ իրանից մեզի տրված է, Աստու Սուրբ Հոգին մեզի Աստու խորհուրդներն է բացահայտում։ Մենք տեսնում, և ինչ է ասում, և ասում է, որ մենք պիտի հոգևոր խնդիրները հոգևոր դաշտի մեջ տեսնենք, մենք չենք կարող հոգևոր խնդիրները աշխարհիկ և տեսանելի դաշտում լուծում փնտրենք, ինչպես որ եթե մեկը ականջը ցավում է, չի եթե գինեկոլոգի մոտ, կամ մեկը եթե ոտը կոտրվել է, չի գնա ակնաբուժի մոտ, չէ, ամեն հիվանդություն իր բժիշկն ունի, նույնպես էլ հոգևոր հիվանդությունը, հոգևոր խնդիրները մենք պիտի հոգևոր դաշտում հասկանանք, սիրելիներս։ Դրա համար էլ ասում է Աստված Սուրբ Հոգին մեզ պարգևել է, որովհետև Աստու հոգին է, Աստու միտքը, Աստու սիրտը և Աստու էությունը կարողանում է իր Սուրբ Հոգով մեզ համար բացահայտի։ Հիմա այս ամեն ինչը մենք պիտի տանենք, այն ամեն ինչը, որ կատարվում է մեզ հետ, մենք պիտի հոգևոր տեսակետից քննենք, Աստու խոսքի տեսակետից քննենք, և լուծումները հենց Աստու խոսքի մեջ փնտրենք։ Բայց 14 համարը ինչ է ասում? Բայց շնչավոր մարդն Աստու հոգու բաները չի ընդունում, որովհետև նրանք հիմարություն են նրա համար և չի կարող էլ գիտենալ, որովհետև հոգևոր կերպով են քննվում։ Կարող է մենք հիմա ասենք մեր այս խնդիրները, որ մեր երկրում պատահում է, մենք ասենք այս հոգևոր հարցը և պիտի հոգևոր դաշտում լուծվի, բայց այն մարդիկ, որ հավատքով չեն, Աստու հոգին իրանց մեջ չի աշխատում, այդ ինչ են համարում, հիմարություն են համարում, ասում են, ինչ եք ասում, այդ շատ եք խորացե, բաս թողեք, ամեն ինչ ուզում եք այդ խոսքերով լուծում տալ, բայց իրականության մեջ հենց այդպես է, սիրելիներս, այն ամեն ինչը, որ տեսանելի դաշտում կատարվում է, իր արմատը հոգևոր դաշտում է, ինչպես որ մարդի համար, նույնպես էլ ազգի համար, որովհետև որ ինչպես ջուրը կաթիլներից է բաղկացած, ազգն էլ անհատներից է, և ամեն մեկիս վարքը, արարքը, հավատքը, աղոտքը, ամենը Աստու համար, որպես մեզ միավոր, երբ որ ազգ ենք դառնում, ամեն մեկինս մեզ համար, ամեն մեկիս
աղոթքը, ամեն մեկիս մտածելակերպը, մեր բարիքը, մեր չարիքը, ամեն ինչը ի վերջո ազդում է մեր ազգի վրա։ Հիմա մենք տեսնենք ինչ պատահեց և ինչի հասանք այս կետին։ Մենք մեծ ազգ ենք, մեծ տարածք ենք ունեցել, երկիր ենք ունեցել, այսպես փոճուր-փոճուր մեզանից կտրվել, բաժանվերը փոքրացել ենք, մինչև հասել ենք այս տարածքին։ Տեսնենք ինչու է այսպես պատահել և ինչի ենք այսպես այս օրին հասնենք։ Եվ Տերը ինչ է ուզում մեզի ասի, այս ամեն ինչի մեջ ասելիք կա, սիրելիներս, ոչ մի բան պատահաբար չի պատահում, ոչ մի բան տենց բախտով ու ես ինչ եմ անում ճակատագրականով, բան չի, քրիստոնյան չի հավատում բախտին, չէ։ Դրանք ամեն ինչ աստվածներ են, ամեն ինչ աստու ձեռքի մեջ է և աստու կոնտրոլի մեջ է, ամեն։ Ես այստեղ ուզում եմ այն ինչ որ ես ինքս ապրել եմ, դեզ համար պատմեմ, սիրելիներս, որպես անհատ, այս ազգից մի հոգի։ Ուրեմն ես անցյալում էլ պատմել եմ, որ ես կյանքի դժվարություններով հասել եմ խիստ մարգության վիճակի մեջ։ Ես միշտ էլ աստուն հավատացել եմ և այդ աստու ներկայությունի մեջ զգացել եմ, այսինքն միշտ մտածել եմ բնական է, որ աստված մարդու հետ իր ներքուստ խոսի, երկխոսություն ունենաս աստու մեջ, և այդպես միշտ կար և ամեն ինչ լավ էր, Փառք Տիրոջը Պարսկաստան ենք մենք էլ է, չէ, ուրեմն այն ժամանակ, օրինակ, շատ համասարան քիչ կար, ես լավ ճյուղ, լավ համասարան պետական ձրի, օրինակ, ընդունվեցիմ, լավ աշխատանքի գնացիմ, և բայց, և ամեն ինչ լավ էր, որովհետև ամեն ինչ աստու մեջ էր, որովհետև աստուն հնազանդվում եմ։ Եկանք ու ամուսնացանք և հետո ընկան դժվարությունների մեջ, ինչու, որովհետև արդեն մտքիս մեջ ես լավ հիշում եմ, որ մտքիս մեջ Տիրոջդ վիճում էի, ինքս ինձ արդարացնում էի, ինքս իմ սխալները արդարացնում էի, և այդ ժամանակ գնացիմ դեպի դժվարություններ, դեպի փոթորիկներ, և այդ փոթորիկներ ինձ տարավ այն աստիճանի, որ արդեն բարկացած, դառնացած, ջխայն, ատելությունով լի, որ ես ինքս իմ վրա զարմանում եմ, որ ինչպես կարելի է մարդը այսքան ատելություն իր մեջ ունենա, ես ու այսպես չէ իմ Տեր Աստված, ինչի եմ ես օրը ասել, և այդ ինձ ծունգի բերեց, ոնց որ մի հատ կողպ տեղ ընկացել ես, և ինքդ քեզի պատեպատ տաս, և չազատվես, մտածես Տերս հասարակ բաները ամենի համար կա, ինչի ինձ համար չկա, ինչի ինձ համար չկա։ Եվ նույնը հիմա մենք մեր ժողովուրդով ենք այդպես, սիրելիներս, մեր ժողովուրդը ես մտածում եմ, որ ես ամուսնացել եմ, ես ես եմ երազել, ես էլ եմ երազել, սենց պիտի ելեր, նենց պիտի ելեր, բա չկար, բա չի մի հասկանում, ինչի չկար, ինչպես ամենի համար կար, բայց ինձ համար չկար, և ինձ պատ-պատ եմ տալիս, և բարկացած եմ, դառնացած եմ, ջխայնացած եմ, և այդ մարդկանց մեղավոր եմ համանում, որ իրանք խլերին իմ երազանքը, խլերին իմ ապագան, խլերին իմ երջանկությունը, խլերին իմ ուրախությունը, և այդպես դառնացած ինքս ինձ պատ-պատ եմ տալիս, և մինչև որ հասավ ենք այդին, որ ասեն զերո էր, այսինքն էլ ուժասպառիմ էլ է, ասիմ Տեր, ես էլ չեմ դիմանում ես ատելությանը, ես էլ չեմ դիմանում ես բարկությանը, և հիշում եք էլի պատմել եմ, որ գնացի մի հատ քույր էր աղոթում էր, և գնացի մետ քրոջն ասացի եմ, աստված ես մասնա սատանան ստե, Իսուս իմ հանամ ստե որտեղ եմ, ումին եմ մոտիկ, ես ինչի եմ ես վիճակի մեջ, և այդ քույրը աղոթեց, և ես ասացի եմ, որ ես ուզում եմ ես բարկությունից ազատվեմ, ես ուզում եմ ազատվեմ, ու այդ քույրը ասաց, որ քույրս դու աստուն շատ մոտ ես, գնա նշույլներով կտեսնես, և հիմա ես քանյորը, որ ես մտածում էի, ես մեր դրության մասին, ես մեր ժողովուրդի, ես մեր երկրի վիճակի մասին, տեսամ նույնը մեր ժողովուրդը ճիշտ այն օրվային բարկացած վիճակի մեջ են։ Մեր ժողովուրդը իրանց հպարտությունը կոտրվել է, մենք պարտվել ենք, մենք կոտրվել ենք, մենք մեր երազանքը կորցրել ենք, և այդ դրա համար էլ այս բարկացած ու դառնացած վիճակի մեջ ենք, և կարծում ենք, որ դիմացիներն են մեղավոր։
Բայց ես իմ փորձառությունից, որ մինչև մահ գնացիմ, հասկացամ, որ այն ժամանակ, որ ես դիմեցի Աստծուն, հենց այդ քրոջ մոտ, որ գնացել եմ աղոթելու, հենց այդ ժամանակից, որ ասավ, դու Տերոջը մոտես, ուրախություն եկավ իմ սրտիս մեջ, կյանք եկավ, եւ այդ ժամանակվանից իմ բժշկությունը սկսվեց. Այսօր սիրելիներս մեր ժողովուրդը փողոցներում են, ով իր դառնությունը, իր բարկությունը, կարծում է այս կամ այն են մեղավոր իր երազանքը խլերեն, բայց տեսնենք իրականում ինչ է պատահել, որ մենք այսօրն ենք ասել. Իսկական պատճառը գտնենք, հոգևորը հոգևորի մեջ պնտրենք, ոչ թե հոգևորը աշխարհիկի մեջ, մենք լրիվ սխալ ճանապարհի մեջ ենք. Եվ ես հասկացա, որ ամբողջ այդ իմ կյանքիս փոթորիկը, երբ որ հետ եմ նայում իմ կյանքիս, տեսնում եմ այն ժամանակվանից սկսեց, որ սկսեցի Աստուն աննազանդվել, սկսեցի Աստուն հետ վիճել, սկսեցի ինքս ինձի արդարացնել. Բայց երբ որ հնազանդվեցի, երբ որ խոստովանեցի, երբ որ ապաշխարեցի, ամեն ինչ սկսեց դեպի խաղաղություն գնալ, դեպի ուրախություն, դեպի երջանկություն. Սատանան խլեր էր իմ ուրախությունը, Սատանան խլեր էր իմ հանգստությունը, Սատանան խլեր էր իմ ապագան, ոչ թե այդ անհատները. Ես անգամ հիշում եմ, որ հետ իմ նայում մի ժամանակ առաջ, Տեր պարզեց, որ իմ սրտիս մեջ անգամ իմ հորս հետ խռովություն կար, ես ոչ ոքու դեռ չեմ պատմել, առաջի անգամն է պատմում է, Տերը ցույց տվեց, որ իմ սրտիս մեջ անգամ իմ հորս անտեպ ատելություն և դառնություն կար, ես ինքս չէի իմանում, բայց հետո որ նայում եմ հետ իմ արարքներին, տեսնում եմ, որ այո, ես անընդհատ մամիս հետ եմ շփվել, պապիս հետ այդքան չեմ շփվել. Եվ ինքս չիմանալով, ինչի, որտեվ ես մտածում եմ, որ ինքը ինձի համոզեց, որ այդ ճամփով գնամ եւ այդ նեղությունների մեջ ընկնեմ, բայց Տերը խոսեց իմ սրտի հետ, որ ասաց, ոչ թե քո հայրը, այլ ես եմ, ես եմ, որ թույլ տվեցիմ դու փոթորիկների մեջ ընկնես, որ այդ սխալ ճանապարհիցդ վերադառնաս. Եվ այսօր էլ, եթե մենք փոթորիկների մեջ ենք, որտեվ սխալ ուղու վրա ենք, միայն մենք այն ժամանակ խաղաղություն կունենանք, որ գանք Աստու ճամփի մեջ, վերադառնանք, որովհետև Աստված խոսում է տարբեր փորձությունների, դժվարությունների միջոցով, որ մեզի հնազանդեցնի. Հասկացան, որ երբ որ անհնազանդվում ենք, ընկնում ենք նեղության մեջ, եւ միայն հետ դառնալու ճանապարհը ապաշխարությունն է, եթե ոչ կխորտակվենք. Աստված խոսում է, սիրելիներս, հիշում եք Հոբ 33-րդ գլուխը, ասում է Աստված մի անգամ է խոսում, երկու անգամ է խոսում, երազով, տեսիլքով, տարբեր ձևերով, քնած տեղը, Աստված չի ուզում մենք գնանք, մինչև կորչենք, ինքը տարբեր ձևերի ուզում է մեզի արթնացնի. Պետք է մտածենք, ինչու այն ես պատահում մեզ հետ, եվ իսկական պատճառը գտնենք. Կամ Եբրայեցի 12-րդ գլուխ 5-11 ասում է, եթե ձեզ դաստիարակում է Աստված, որտեղ ձեզի որդիների պես է վարվում, եթե ձեզ անդաստիարակ եք, ումացի դուք խորթ եք և առանձնատ որդի չեք, ճիշտ է։ Ուրեմն այս ամենը մենք անցնում ենք, որպեսզի ճիշտ ուղու վրա գանք, ինչպես որ Աստված ինձ նեղությունների միջոցով բերավ ճիշտ ուղության վրա. Ես որ այդ դառնության, ատելության, կորուստի ճամփի մեջ էի, եկամ հասամ այստեղ, որ Աստու խոսք եմ կարդում և Աստու խոսք եմ բացատրում, Աստված բուժում է, Աստված փրկում է, և իր Սուրբ անվան փառքի համար օգտագործում է, ամեն։ Ու հեպոր հետ ես նայում, փառք ես տալիս Աստուն, ամենդ նեղություններիդ համար շնորհակալ ես լինում, որտեղ որ քեզի որդու նմանավարվե, քեզ չի թողե, եթե այդ ամենը չպատահեր, ես Աստված գիտի իմը որտեղ եմ, Աստված գիտի, ես սարսափում եմ անգամ մտածեմ, ու շնորհակալ եմ Աստուծ,
Եվ մենք էլ պիտի տեսնենք այս ամեն ինչի միջով, որ անցնում ենք ինչ նպատակի համար, եւ Աստված ինչ է ուզում ես այդ խոսի։ Մի անգամ, երկու անգամ նույն բաները կրկնվում է։ Ամբողջ մեր ազգի պատմության մեջ նույն բաները կրկնվել է։ Եվ մենք դաս չենք աղել։ Ինչի, որովհետեւ հոգեորը հոգեորի մեջ պիտի հասկանանք, ոչ թե աշխարհիկի մեջ։ Տեսնեք, Տերը ինչ է ուզում մեզնից, ինչ է ասում մեզ։ Ու այսօր ես առաքսս Աստու դաստիարակվածն եմ։ Եվ Տերը ուզում է, որ մեզ էլ դաստիարակի այս ամեն նեղությունների միջոցով։ Այսօր մեր ազգը ինչ է անում։ Ես նույն ձևի ինչ որ ես իմանում, կոտորված, ընգած, տխուր, չէ՞, բարկացած ոմանք իրար միս են կուտում, իրար գլուխ են կուզում քանդենք, ինչի համար։ Ու տեսնենք ինչ պատահեց, որ հիմա մենք այս օրի մեջ ենք, մենք իրար չենք սիրում, իրար չենք վստահում, իրար չենք ավատում, իրար չենք օգնում, փոս ենք փորում, դավաճանություն ենք անում, ինչ կանես պատերազմի ժամանակ դավաճանություններ տեսանք, $50 համար իրա երկիր, իրա զինվորին ծախելա, վայ մեզի։ Այստեղ ուզում եմ տեսնենք ինչի ասանք մենք այս օրին, Հովնանի մարգարեությունը։ Ամենս գիտենք Հովնանի պատմությունը, չէ՞։ Հովնանը իսրայելացի էր, մարգարեր, ու Աստված իրան ասում է՝ գնա Նինվե քաղաք եւ ապաշխարություն քարոզի, ես ուզում եմ բարկությունս թափեմ իրանց վրա, գնա ապաշխարություն քարոզի, մի գուցե հետ դառնան եւ ես իրանց չպատժեմ։ Ուրեմն Հովնանը, մեկ ինչ պատմեմ Հովնանի մասին, ուրեմն Հովնանը իսրայելացի էր, այն ժամանակ Իսրայելը շատ լավ վիճակի մեջ էր եւ նրանք էլ մտածում էին, որ Աստու հատուկ ազգն են, Աստու սիրված ազգն են, եւ մեծեւ իրանց մեջ բան կար, որ ես ո՞նց գնամ Նինվե քաղաք, Ասորեստանի մեծ քաղաքներից էր Նինվեն եւ իրանց թշնամի երկիրն էր։ Ոնց որ հիմա Տերը մեկին ասի, մեկին, որ չես սիրում թշնամի, ես գնա իրա հետ հաշտություն արա, իրան Աստու խոսքը կարոզի, կամ թշնամու երկիր ասի, գնա դու ընդ Աստու խոսքը կարոզի, նման վիճակ էր Հովնանի համար։ Ուրեմն սրանք մտածում էին, որ իրանք տարբեր են, իրանք ուրիշ են, եւ չեր ուզում գնար, չեր ուզում գնար այդ Նինվա։ Ինչ հարավ եկավ, հատուկ ճիշտ հակառակ ուղությամ գնաց, գնաց դեպի Թարսիս, որպեսզի Աստուց երեսից փախչի, Աստու կամքը չկատարի։ Եվ այնպես էլ որ փոթորիկ ելավ, մեծ փոթորիկ ելավ։ Հիմա պատմեմ այս կարդան պատմությունը, մարգարեությունը, եւ տենց կամանց առաջ կգնանք։ Ուրեմն այսպես էլա, որ գնաց դեպի Թարսիս, նստեց նավը եւ գնաց ճիշտ հակառակ ուղությունը, կարծում էր եթե հեռու գնա, էլ Աստու աչքից կպաղջի։ Մենք էլ կարծում ենք շատ ժամանակ, եթե Աստու կամքը կատարում ենք, եթե պատճառաբանություններ ենք բերում, կարող ենք Աստուն համոզենք, կամ կարող ենք ինչ որ կերպ Աստուց թաքնվենք, բայց այդպես չի։ Մենք որտեղ էլ որ գնանք, Աստու աչքի առաջ ենք, սիրելիներս։ Եվ Տերը մի մեծ քամի հանեց ծովի վրա, եւ մեծ փոթորիկ եղավ ծովումը, եւ նավը ուզում էր փշրվել, եւ նավավարները վախեցան, եւ ամեն մարդ իր աստվածներին էր աղաղակում։ Այդ Աստու խոսքը ցույց է տալի, որ փոթորիկները Աստուց է, Տերն է փոթորիկը ստեղծել։ Ինչի համար։ Ամենը սկսան այդ մարդիկ, որ այդ նավի մեջ էին, Աստու խոսք ասում է, սկսան ով իր Աստուն աղաղակել։ Եվ բայց Հովնանը գնացել էր ցածի հարկը, նավին քնել էր։ Քնել էր։
Ուրեմն նավապետը գնում է եւ ասում է. «Վեր կաց, ինչ ես մռափել, վեր կաց, դու էլ քո աստունը աղակի, միգուցե Տերը լսի քո աղոթքդ եւ մենք ազատվենք, վեր կաց, տեսնենք ինչ անենք»։ Ու ծովի նավի վրա սկսում են խորհրդակցել ու տեսնեն ինչ եւ բան վիճակ են գցում ընդնում Հովնանին։ Ուրեմն հասկանում են, որ Հովնանը աստու երեսից փախչում էր եւ նրա պատճառով որ այս փոթորիկը հայտնվել է եւ իրանք ընկել են այդ մեծ նեղության մեջ։ Այստեղ Հովնանը խոստովանում է եւ իմացան, որ նա փախչում է Տերոջ երեսիցը, որովհետեւ պատմեց նրանց, պատմեց, խոստովանեց, որ ինքն է այս պատճառը այս փոթորիկինը, որովհետեւ ինքը չի ուզեց աստու կամքը կատարել, չի ուզեց այդ Նինվա ապաշխարություն քարոզի եւ հակառակ ուղղությամբ գնացե, եւ այս փոթորիկը իր պատճառով է։ Եվ ասաց, որ ինչ անենք, ասացին այս մարդուն պետք է ծովը գցենք, որպեսզի այս բանը դադարի։ Այսինքն Հովնան ինքը ասավ ինձ ծովս գցեք։ Ինչա նշանակում, այսինքն ինքը խոստովանեց, ընդունեց իր մեղքը եւ ընդունեց, որ մահի արժանի է։ Ընդունեց, որ եթե իրան գցեն ծովը, ինքը արժանի է այդ մահին։ Եվ այդ ժամանակ իրան ծովը նետեցին եւ ծովը հանդարտվեց։ Երբ որ մենք խոստովանում ենք, երբ որ մենք ապաշխարում ենք, մեր ամեն փոթորիկները սկսում են հանդարտվել։ Որտեղ մենք հասկանում ենք, որ մեղավոր ենք, մենք ինքներս մեզ չենք արդարացնում, հավատում ենք, որ մեղավոր ենք եւ աժանի ենք մահվան։ Բայց ասմա Տերը ձուկ մատմետ ձուկ ուղարկեց, կետ ձուկ, որ իրան կուլ տա, որ իրան էլի առիթ հա տալի ապաշխարության աղոտքի եւ հետո իրան դուրս է նետում ափը, որ երթանինը։ Հիմա ես ինչ կապ ունի մեզ հետ։ Հովնանի պատմությունը մեզ ինչ է ուզում ասի։ Մենք ինչ ենք ասում։ Մենք հայերը շատ ենք պարծենում, մենք առաջինն ենք աշխարհում, որ պետական կրոն ենք ընդունել քրիստոնեությունը։ Բայց մոռանում ենք, որ աշակերտը ով է եւ աշակերտը ինչ անելիք ունի։ Մենք պատմության կեսն ենք պատմում։ Աշակերտը ով է, իսկական աշակերտը ով է։ Հասկանանք ով է։ Ուրեմն Ղուկաս 14:25-35, Ղուկաս 14:25-35, ես կուզեմ կարդամ եւ անցնենք։ Եվ շատ ժողովուրդներ գնում էին նրա հետ եւ դարձավ նրանց ասեց. «Եթե մեկն ինձ մոտ գա եւ չատե իր հորը եւ մորը, կնոջը եւ որդիներին եւ եղբայրներին ու քույրերին եւ հենց իր անձին էլ, նա չի կարող իմ աշակերտը լինել, եւ ով որ իր խաչը վեր չառնե ու իմ հետեւից չգա, նա չի կարող իմ աշակերտը լինել, որովհետեւ ձեզանից ով է որ կամենա աշտարակ շինել եւ առաջ չնստի ու ծախսը հաշվի թե ավարտելու համար բավական բան ունի, որ միգուցե երբ որ հիմքը դնե ու չկարողանա ավարտել, ամեն տեսնողներն սկսեն ծաղր անել նրան եւ ասել, թե այս մարդը սկսեց շինել եւ չկարողացավ ավարտել, կամ որ թակավոր է, որ գնա ուրիշ թակավորի հետ պատերազմ անելու, միթե չի նստել առաջ խորհուրդ անել, թե 10,000-ով կարող է դեմ կենալ նրան, որ 20,000-ով գալիս է իր վրա, ապա թե ոչ, քանի որ նա հերո է, պատգամավոր ուղարկե եւ կաղաչե, որ խաղաղություն անե։ Այստեղ եթե բառացի էլ հասկանանք, ասում է, երբ որ դու գալիս ես, համեմատում ես, տեսնում ես զորություն չունես, գնա աշտվի։ Պարզ իրականություն է, եթե մենք անգամ մի հատ խանութ ենք գտնում, մի բան գնելու առաջ նայում ենք, տեսնենք մեր պայուսակի մեջ փող կա թե չէ, մեր կարտի մեջ փող կա թե չէ։ Պետք է հաշվենք։ Հիսուսը ինչ անում է այստեղ։ Այս շարունակությունը կարդան կանցնենք եւ Արդ, այսպես է ձեզանից ամեն մեկն, որ իր բոլոր ինչքիցը չհրաժարվե, չի կարող ինձ աշակերտ լինել։ Աղը լավ բան է, բայց եթե աղն անհամանա, ինչով պիտի համեղանա։
Ոչ հողի համար է պիտանի եւ ոչ աղբի համար, այլ դուրս կգցեն նրան եւ լսելու ով լսելու ականջ ունի, թող լսե։ Ուրեմն տեսնում ենք, որ այստեղ Աստու խոսքը գալիս է, ասում է, որ շատ աշակերտներ, շատ ժողովուրդներ իր հետևից եկան։ Շատ ժողովուրդներ ինչի համար եկան, տեսել են Հիսուսը ձուկ ա տալի, հաց ա տալի, սիրուն խոսքեր ասում, լավ ա, չէ՞։ Շատ ժողովուրդներ եկան, բայց այն ժամանակը աշակերտ աշակերտ, որ ասում ամեն ինչից անցնի անգամ իր անձը ուրանա։ Եվ այս ժամանակը, որ այծն ու գառը բաժանվում են, այն ժամանակը, որ իսկական աշակերտն է հայտնվում, նեղության ժամանակ, այն ժամանակ, որ պիտի իր անձից անցնի, իրանից անցնի, իր ընտանիքից անցնի, զոհաբերություն անի, այդ ժամանակը, որ իսկական աշակերտը ի հայտը գալիս։ Եվ ասում է, հաշվեք, մտածեք, արդյոք կարող եք մինչև վերջ գնալ։ Արդյոք կարող եք ձեր մինչև վերջ ձեր հավատքը, ձեր առաքելությունը, ձեր գործը պահեք։ Հետո որոշեք, ոչ ոքի չեն ստիպում կուսակրոն լինի, ոչ ոքի չեն ստիպում հոգևորական լինի, ոչ ոքի չեն ստիպում հավատացյալ լինի, մարդը ինքն է որոշում։ Եվ որոշումը պիտի ճիշտ հաշվարկանի, որ մինչև վերջ հավատարիմ մնա, որ իր անձը ուրանա։ Որովհետև եթե կիսա թողնի, ծաղրի առարկա կդառնա, այդ աղը կանհամանա եւ աղբի հողի էլ անգամ արժանի չի։ Աստու խոսնա ասում։ Պիտի մտածենք, որ հետո մեզ էլ եւ Աստու ժողովրդին էլ եւ եկեղեցուն էլ չխայտարակենք։ Եվ ասում ով ականջ ունի, թող լսի։ Եվ իսկական աշակերտի անելիքն ինչ է։ Մենք անընդհատ խոստովանեցինք պետական, մենք առաջին քրիստոնյան ենք եւ տեսնում ենք, որ մեր պետությունը անընդհատ հարվածի տակ եղե։ Իսկական աշակերտի ինչ է։ Մատթեոս 28:19 Աստված ինչ ասե, նախքան համբարձում ասարը, գնացեք ամբողջ աշխարհը կարոզեցեք, հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով մկրտեք։ Մարկոսի ավետարան 16:15 ասարը, գնացեք ամբողջ աշխարհը կարոզեք, ով հավատաց կփրկվի, ով չհավատաց կդատապարտվի։ Ղուկասի ավետարան 14:17 ասում է, նրա անունով ապաշխարություն կարոզեք, դուք իմ վկաներն եք։ Եվ սկսեք Երուսաղեմից, մեր Երուսաղեմը որտեղ է։ Մեր երկիրն է, մեր հայրենիքն է, մենք ենք մեր ընտանիքն է։ Բայց չէ, մենք այնքան հպարտացանք, այնքան մեզ ուրանք, որ մոռացանք, որ աշակերտն ով է, անելիքն ով է, մենք անգամ մեր երեխաներին հիմա չենք սովորեցնում իսկական քրիստոնյան ոնց պիտի լինի։ Չգիտեմ, որտեղ Աստու խոսքն ասում է, հավատքը լսելուց է եւ լսելը Աստու խոսքից։ Բայց մենք երբ ենք խոսում մեր երեխաների հետ Աստուց եւ Աստու խոսքից, որտեղից պիտի իմանան։ Մենք մեր ընտանիքին չենք սովորեցնում, այլ ուր մնաց գնանք աշխարհը քարոզենք։ Մենք մեր ընտանիքին, մեր ժողովրդին չենք խղճում, էլ ուր մնաց ուրիշին։ Մեր հայրերը ամեն բան արել են, սրտանց սիրել են, ծառայել են, եւ մենք այդ հոգեոր ծաղկունքը ապրել ենք, այդ մեր լեզուն, մեր գիրուգրականությունը, մեր բանաստեղծությունը, մեր երաժշտությունը եւ ամբողջ Հայաստանի տարածքը տեսնում ենք եկեղեցիները, վանքերը։ Ասում են, դուք էլ լրեք քարերը կխոսեն։ Այսօր մենք թանգարան ենք բաց երկնքի տակ, այդ մարդիկ հավատք են ունեցել, որ դրանք սարքել են։ Մենք մեր տունը չենք սարքում, մեր երեխաներին չենք դաստիարակում։ Տեսեք, որքան ենք թերացել մեր անելիքի մեջ։ Մեղա Աստու։ Գիտեք,
Աստու խոսքի մեջ Աստված ո՞նց է պատժում, կամ ուղղակի է պատժում, ինչպես Սոդոմ Գոմորը, որ կրակ ու ծնծում երկնքից իջեց, կամ ուրիշ ազգերի միջոցով, քանի հատ պատմություն կա, որ Իսրայելին, երբ որ չարության մեջ հանգնում հարևան պետությունները, թշնամի պետությունները հարձակվում են, հոգևորը հոգևորի մեջ հասկանանք, Աստված բան ունի ասելու, այս ամեն դժվարությունները մեզի դարձի բերելու համարա, մեզի արթնացնելու համարա, ինչպես որ Հովնանը քնած էր եւ գնացին ասան արթնացի վեր կաս, ի՞նչ ես մռապե, վեր կաս քո աստուն, դու ել աղոթի, Հովնանը ապաշխարեց, խոստովանեց, դադարեց Փոթորիկը, այսօր մեր նավակի մեջ ով իր աստունը կանչում, նավակի Հովնանին ասան վեր կաս, դու էլ իսկական աստուն կանչում, այսօր մեր երկրի մեջ մեր հրապարակներում ով դուրս եկե իր աստու անունն է կանչում, ամեն մեկը մի հատ աստված ունի, բայց մենք որ հավատում ենք աստուն, մենք ինչ ենք անում, մենք ինչու ենք քնած, մենք էլ վեր կենանք մեր աստուն կանչենք, ասում է վեր կաց, վեր կաց, գնա, դու էլ քո աստուն կանչի, եւ Հովնանը գնաց եւ խոստովանեց եւ ապաշխարեց եւ այդ Փոթորիկը դադարեց, եւ այսօր մենք ինչ պիտի անենք, ասում է այդ մարդիկ, որ Հովնանին ուզում են քցեին ջուրի մեջ, վախենում են աստուց, այդ անհավատ մարդիկ, հայտնի չի ինչ աստվածներ ունեին, էլի վախենում էին, ասում էին, չանի աստված սրա արյունը մեզանից պահանջի, դեր աստված ես ինքը խոստովանում է, որ քո երեսիցը փախչե, եւ իրանց ապահովության համար, իրանց փրկության համար այդ մարդուն ջուրը գցեցին, եթե այդ անհավատ մարդիկ հավատում էին աստուն եւ վախենում էին եւ աստուց ներողություն խնդրում, ողորմություն խնդրում, այդ մարդի արյուն իրանցից չխնդրի, բայց մենք ինչպես չենք վախենում, որ ես կան մարդ, որ պիտի մենք քարոզենք, պիտի մենք խոսենք իրանց արյունը, աստված մեզանից կպահանջի, մենք Հովնաններս արթնանանք, եկեղեցին արթնանա, թե հոգևորականը, թե հավատացյալը, թե մոմա վաճառը, թե դռնապանը, բոլորիս է վերաբերվում աստու խոսքը, ամենից բարձր, ամենից առաջ եւ ամենից է վերաբերվում, ամեն, ո՞ր են մեր հոգևորականները, վախենում ենք, չգիտենք աստու խոսքը, չենք տեսնում ինչ է կատարվում, մենք քնած ենք, աստու եկեղեցին քնած է, ասում արթնացի, եթե այդ մարդիկ կարծում են, որ եթե այսօր լուր են մնում, չեն խոսում, իրանց են փրկում, իրանց գլուխն են պահում, շատ են սխալվում, որտեղ աստված ամենը ժողովրդի արյուն իրանցից կպահանջի, որովհետև եթե այդ նագվը խորտակվի, թե Հովնանը եւ թե բոլոր այդ մարդիկ կխորտակվեն, ոչ մեկը չի փրկվի, արթնանանք, արթնանանք, մեր եկեղեցին, մեր հոգևորականը, մեր հավատացյալը, բոլորս պիտի Հովնանի նման խոստովանենք, մեղավորենք, մենք փոխարեն գնանք քարոզելու, փոխարեն գնանք Նինվա, հատուկ ուրիշ ուղղությամբ ենք նստե, Թարսիսի ճանապարհի մեջ ենք, ազգովի, անհոտ, անհովի հոտ ենք դարձե, աստու խոսք ասող կա, ուղղություն ցույց տալող, աղոթող, բայց մենք ենք աստու մարմինը, եկեղեցին,
Պիտի ամենս դարձի գանք, ինչպես որ ազգը մարդկանցից է, ամեն մեկիս դարձի գալը ապաշխարությունը, խոստովանությունը աստու առաջ թանգա, արժեք ունի, սիրելիներս, լուրջ բռնենք այս խոսքերը, չլսենք ու գնանք, աղոթենք, աղոթենք աստված ապաշխարության հոգի տա մեր ազգին, աստված աղտնացնի մեր հոգևորականներին, աստու սուրբ հոգին մեր մեջ խոսի, մեզի զորացնի, աղոթենք աստված երկնքից սուրբ հոգու անձրևներ պարգևիր, հոգևոր գարուն պարգևիր, այս չորությունը, ցամաքությունը, համբրությունը, այս քնկոտությունը վերացնի մեզանից, իսկական աշակերտ դառնանք եւ գնանք Նինևե, գնանք մեր ժողովրդի մոտ, գնանք մեր ընտանիքի մոտ, մեր բարեկամի, մեր հարևանի, մեր հարազատի մոտ, չվախենանք, չամաչենք, որտեւ իմանանք, որ եթե լռենք, վաղ Աստված մեզ պահանջելու է, մեզանից պահանջելու է, ինչ հույս ունենք մեր փրկության վրա, կարծում եք եթե Հովնանը չարթնանար, կփրկվեր, չէ, ինքն էլ կխորտակվեր, ոչ մեկս հույս չունենանք, եթե Աստուն չենք ծառայում, եթե Աստու խոսքը չենք խոսում, եթե ապաշխարություն չենք կարոզում, եթե Հիսուս չենք կարոզում, փրկություն կունենանք, ինչ աշակերտ ենք մենք, եւ կլինի այն, որ ասում ա այծերին ու գառներին գջոկի, եւ երբ որ գնանք ասի, դու ես, իսկ չեն ճանաչում, պիտի աշակերտ լինենք, որ ուշի չմեջ ճանաչի, չէ, մենք մեր համար դուրսը ֆրֆրում ենք դպրոցինը, հետո ուզում ենք այդանք նոմերը ստանանք ուշչիչից, շատ լավ ենք մտածել, Միքիա երրորդ գլուխն եմ կարդում սիրելիներս, ուրեմն այստեղ էլ ասնույն մեր վիճակներ, կարդամ կիմանաք, ես եթե ցանկանաք երրորդ գլուխ ինքներդ կարդացեք, բայց ես համար 5-ից ես համար կկարդամ. Այսպես ասում Տերը, իմ ժողովուրդը մոլորեսնող մարգարեների մասին, որ կծում են իրանց ատամներով եւ աղաղակում խաղաղություն, եւ ով որ նրանց բերանը մի բան չդնե, նրա դեմ պատերազմ կհրատարակեն. Վասն որո գիշեր կլինի ձեզ, որ տեսիլ չտեսնեք, եւ ձեզ խավար կլինի, որ գուշակություն չանեք, եւ արեգակը պիտի մար մտնե մարգարեների վրա, եւ օրը խավարե նրանց վրա, եւ պիտի ամաչեն տեսանողները, եւ պիտի ամոթահարվին գուշակողները, եւ իրանց շրթունքները ծածկեն նրանք ամենքը, որովհետեւ չկա աստու պատասխան, սակայն ես լցված եմ զորությունով, տերոջ հոգով, նաև դատաստանով ու արիությունով, որ իմացնեմ Հակոբին իր հանցանքը եւ Իսրայելին իր մեղքը, մեկ սա լսեցեք, ով Հակոբի տան գլխավորներ եւ Իսրայելի տան իշխաններ, իրավունքից զզվողներ, որ ամեն ուղիղ բանը ծռում եք, Սիոնը արյունահեղությամբ շինելով եւ Երուսաղեմը աներավությամբ, նրա գլխավորները կաշարքով են դատում, եւ նրա քահանաները վարձկով են սովորեցնում, եւ նրա մարգարեները փողով են մարգարանում, եւ տերոշ վրա են կռնում ասելով, չէ՞ որ Տերը մեր մեջն է, մեզ վրա չարիք չի գալ, դրա համար Սիոնը ձեր պատճառով պիտի իբրև ագարակ հերկվի, եւ Երուսաղեմը ավերակների դեզեր դառնա, եւ տաճարի սարը անտարի բարձրավանդակներ։ Տեր ինչ ասում, ես ամեն անիրավությունների մեջ, անորոնությունի մեջ, կաշարքով, փողով, տարբեր ձևերով, ինչ որ ստանալով, ուզում են աշակերտություն անեն, ծառայություն անեն, ասում ձրի առերեք, ձրի տվեք, բայց չէ, փողը քաղցր է, եւ դրա համար էլ ասում է պիտի ամեն ինչից անցնեք, եւ ով որ չանցնի անգամ իր անձը ճուրանա, եւ իր խաչը ջվերսի, եւ իմ հետևից չկա, ինձ արժանի չի, միշտ հիշենք, եւ այստեղ իր իսկական աշակերտերին ասում, ասում է նրանք, որ աստու հոգով են, նրանք են իսկական աստու որդիները, սակայն ես լսված եմ զորությունով, տերոջ հոգով, նաև դատաստանով ու արիությունով, որ իմացնեմ Հակոբին իր հանցանքը և Իսրայելին իր մեղքը,
Աստու Սուրբ հոգով ոծվածները, օրհնվածները, պիտի Աստու խոսքը ասում է, պիտի արիությունով Աստու խոսքը խոսեն, չվախենան, իր անձը պահողը կկործնի, բայց ով իր անձը կործնի, ինձ համար կգտնի։ Այսօր մենք գլուխ ենք պահում, չխոսեցինք, մի շնացի, չխոսեցինք, մի գողացի, չխոսեցինք, ուրիշի ունեցվածքի վրա աչքի ունեցի, չխոսեցինք, մի սպանիր, գլուխ պահեցինք, և ամենս միասին անպիտանացանք Աստու խոսքն ասում։ Բայց հիմա Աստված ինչ է ասում։ Արիության հոգով, դատաստանով, Աստու Սուրբ հոգու զորությամբ պիտի կանգնենք և ճշմարտությունը ասենք մեղավորին։ Իմաստնեմ Հակոբին իր հանցանքը և Իսրայելին իր մեղքը։ Մեր ժողովրդին իրանց հանցանքը և իրանց մեղքը։ Սա է եկեղեցու առաքելությունը։ Սա է այն, ինչ որ մենք պիտի կատարենք և թերացերենք։ Եվ Աստված ամենս փոթորիկներով մեզ մոտ արթնացնի, ուշքի բերի։ Վայ մեզ, վայ մեզ, վայ մեզ, եթե չլսենք և չկատարենք, որովհետև ամեն ինչ կկործնենք և թափառական կդառնանք, մեր աչքի առած մեր Արցախը կորցրինք, և էլի նույն բանը կրկնվում է։ Ապաշխարենք, սիրելիներս, ապաշխարենք, հենց եկեղեցուց սկսած, ինչպես որ Հովնանը սկսեց։ Մեր հովիվները, մեր սարգավակները, մեր բաստարզիջյան հոգևորականները, մեր հավատացյալները, մեր մոմավաճառները, մեր դռնապանները, ով որ Աստու տան մեջը, ով որ Աստու մեջը, պիտի արթնանանք, բավականա մռափել ենք, Աստու խոսքն ասում, վեր կենանք և Աստու խոսքը հանցանքը Իսրայելինը և Աստու խոսքն իմացնենք Հակոբին իր հանցանքը և Իսրայելին իր մեղքը։ Եթե մենք խոսեինք, մեր հայրերի նման ծաղկուն երկիր կունենայինք, մենք լրեր ենք, կերվեր ենք Սատանայի առաջ, մենք ոչ թե թուրքին ու ազարիին ենք պարտվել, մենք մեղքին ենք պարտվել, և մեղքից պարտությունից դուրս գալը միայն խոստովանելով ու ապաշխարությունովը։ Ուրիշ ոչ մի ելք չկա, հոգևոր, հոգևորի մեջ պիտի տեսնենք, այսօր պետ չունենք A կետից B կետ գնանք, այսօր պետ կունենք մենք ծունգներից վրա նստենք ու խոստովանենք ու ապաշխարենք։ Այդ վերջապես պիտի հասկանանք, եթե ոչ էլի կկրկնվի, էլի կկրկնվի, մի անգամ Տերն ասում է, երկու անգամ ասում է, բայց ասողին լսող է պետ, չէ։ Աստված ողորմություն անի մեզ, լսենք Աստու ձայնը, լսենք ու կատարենք, խոստովանենք, ապաշխարենք և Աստու խոսքը քարոզենք իսկական աշակերտի նման, հետ դառնանք Թարսիսից, գնանք Նինվա, Աստված գործ ունի մեզ հետ, այս վերջի օրերին Աստված մեզ ինչի՞ պետություն տվե, երկիր տվե նորից, ինչքան ազգեր կան եկել գնացել են, սկի նշան չկա իրանցից, անուն չկա իրանցից, պատճառ կա, որ մենք նորից պետություն ունենք, նորից կանք, որտեղ Աստու Սուրբ Հոգին մեր մեջ գործում է, և Աստված ուզում է մենք ապրենք, մնում է մենք էլ ուզենանք։ Սիրելիներս, աղոթենք, աղոթենք մեր երկրի համար, աղոթենք մեր հոգևոր հայրերի համար, աղոթենք մեր ընտանիքների համար, աղոթենք Աստված այդ արիությունը մեզ տա, բերաներս բացենք Աստու խոսքը քարոզենք իսկական աշակերտի նման, և հանցավորին ասենք իր մեղքը, լուր չմնանք, ասում եմ մարգարեն, եթե Աստված մեր բան իրան հայտնի, որ գնա մեկին ասի, եթե չգնա այդ մարդու մեղքի մարգարեի վրա է, ասում է դու գնա ասա, եթե կատարի կփրկվի, եթե չկատարի էլ իր արյուն իրա գլխինա, ոչ թե ասողի գլխին, մենք ոնց չենք վախենում, չենք մտածում։ Սիրելիներս, աղոթենք, աղոթենք Տերը մեզի
Իսկապես այդ արիությունը տա, այդ տեսիլքը տա, այդ տեսողությունը տա, այս կուրությունը հեռացնի, այս քնկոտությունը, այդ մեղքի ու մահի քնից արթնացնի իր Սուրբ ու անմահ եկեղեցին։ Մեր անունը հայ առաքելական Սուրբ եկեղեցի, մենք այդ առաքելական անուն ենք կրում, պիտի համեմատ դրա ապրենք, դրա նման լինի մեր գործը։ Եվ վերադառնանք Նինվե, վերադառնանք սիրելիներս, եւ աստու կամքն էլ սա է, աստու սերը, խաղաղությունը, ողորմությունը, պաշտպանությունը մեր վրա, մեր ժողովրդի վրա, մեր երկրի վրա։ Տերը ինքը պահի մեր սահմանները, Տերը ինքը գծի մեր սահմանները, Տերը ինքը պահի ու պաշտպանի մեր պետությունը, մեր ինքնիշխանությունը, մեր ժողովուրդը, մեր հողը, մեր ջուրը, մեր օդը։ Օրհնյալ լինի, օրհնյալ լինի մեր Տերը, որ ողորմում ամեզի Հիսուսի անունով, ամեն։